ինչպես գնահատում մեր միջադը կառավարելի եւ հերանակար։ Ես չեմ ասում, որ մենք բոլոր խնդիրները լուծում ենք։ Հավես մի քիչ շեղեմ, հետո ձեր հարցին կպատասխանեմ։ Այսօր մեր տնտեսության ինչ հիմնական խնդիրներ են դեմ մեր առջև։ Օտար երկրյա ներդրողում դերելու համար մենք նախ եւ առաջ պետք է ստեղծենք միջավայր եւ չափազանց կարևոր է արտադրենք մեր սեփական ներդրումները։ Եթե մենք մեր սեփական ներդրումները չարտադրենք, ու լավագույն ներդրումը կարող ինվեստորը իմ հետ խոսելուց հետո միայն է հյուրանոցում իր ծանոթայինի հետ, Մոսկվայում ու Լոնդոնում իր ծանոթայինի հետ խոսում է դրա մասին։ Այս տարվա իմ գնահատականը նա է, որ մենք այդ առումով որոշակի ձևով ֆինանսավորվում ենք։ Ժողովի վիճակը չի լավացել, քանի որ ես հաճախ եմ աշխատավար չեմ բացասել, դա այդպես չի։ Բազմաթիվ երկրներ կան, որոնք տարվի ընթացքում մինիմալ կենսաթոշակը կամ աշխատավարձը չեն բացասել, բայց չի նշանակում, որ միջին եկամուտները չեն աճում։ Եվ ես ձեզ տվեցի սոցիալական ընկերություն դրա մասին։ Ինչ վերաբերում է գնաճի վերաբերում, ապա այն տարվա կտրվածքով 452 ապրանքով են որոշում գնաճի մի մասը աճել, մի մասը ոչ, տարվա ընթացքում մեր նախատեսումը 0.08%։ Եվ այդ պատճառով ես համաձայն չեմ ձեր հետ, որ այս տարվա մեջ միջին սոցիալական վիճակը մեր քաղաքացու բացի շնորհակալություն։